Ես կարծում եմ, այսինքն վստահ եմ, որ դա ոչ թե հայ գերիներին է, այլ ազգի դատավճիռն է։ Նման խայտառակություն չէր կարելի ենթադրել ընդհանրապես։ Ինչ ասելու բան չկա։ Ամոթ մեր ազգին, որ մինչև հիմա մենք ունենք նման իշխանություն, թշնամու հրահանգները կատարող։ Իսկ ի՞նչ պետք է անի Հայաստանի իշխանությունը դատավճռից հետո։ Բողոքարկի բնականաբար։ Կբողոքարկի։ Դժվար։ Եթե գիտեք, եթե իհարկե գիտեք, մեր պաշտոնյաները ընդամենը շնորհակալություն են հայտնում։ Փաստորեն իրանք շնորհակալություն են հայտնում, որ մեր մի պետության օրին վերջը ավարտեցին, իրանց շնորհակալություն են հայտնում, ուզում եք, որ իրանք բողոքարկեն։ Իհարկե ոչ։ Ընդամենը պիտի իշխանությունը չլինի, այս ոչ ազգային իշխանություն չպիտի լինի։ Դրա համար ժողովուրդը, եթե ազգ է, ոչ թե ժողովուրդ եւ ոչ թե ամբոխ, պիտի գնա իր ձայնը տա, դա իր օրինական իրավունքն է։ 5 տարին մեկ ժողովուրդը ինքը ընտրում է։ Պարտադիր պիտի օգտագործի իր իրավունքը եւ գնա քվեարկի։